Ամերիկյան մասնավոր Space Exploration Technologies ընկերությունը, հայտնի որպես SpaceX, հայտարարել է, որ մինչև 2018 թվականի վերջը ծրագրում է կազմակերպել երկու զբոսաշրջիկների ուղևորություն դեպի տիեզերք, որը կներառի պտույտ լուսնի շուրջ։ Ընկերության գլխավոր տնօրեն Էլոն Մասկին հրաժարվել է նշել ուղևորների անունները կամ որքան են նրանք վճարելու այդ ուղևորության համար, սակայն նշել է, որ գումարը բավականին մեծ է։ Սա առաջին նման նախաձեռնությունն է, երբ մասնավոր անձին կհեռանան 640 000 կիլոմետր երկնքից, կանցնեն լուսինը և կվերադառնան երկիր։ Ուղևորությունը նման է NASA-ի Ապոլոն առաքելությանը։ Տիեզերական հարցերով փորձագետ ավստրալացի Մորիս Ջոնսն ասում է, որ SpaceX ընկերությունն ամենայն հավանականությամբ կօգտագործի այս առաքելության համար Falcon անվանումով տիեզերանավը։ Նա կարծում է, որ նման ուղևորությունը կարժենա մոտ $50 միլիոն յուրաքանչյուր ուղևորի համար։ SpaceX ընկերության գլխավոր տնօրեն Էլոն Մասկին իր հերթին ընդգծում է, որ նրա երկարաժամկետ նպատակն է հասնել մարդկանց ուղևորությունների դեպի Մարս մոլորակ, իսկ դեպի Լուսին ծրագրվող այս ուղևորությունն ընդամենը առաջին քայլն է։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։